Bari ereko. Bari ereko sirili handizatez. Մենք շատ ուրախ ենք, որ ունենք հնարավորություն ներկայացնելու տարվա լավագույն երաժշտական նախագիծ անվանակարգը։ Դե ինչ տեսնենք, ովքեր են նոմինացված։ Ուշադրություն էկրանին։ Տարվա լավագույն երաժշտական նախագիծ։ Անուշ և Ինգա Արշակյաններ, «Մենք ենք մեր սարերը», «Մենահամեր», ռեժիսոր Արթուր Սահակյան, պրոդյուսեր Արթուր Ասատրյան։ Կավկաս ջազ, ջազ փառատոն, պրոդյուսեր Արթուր Ասատրյան։ Էդվին Գևորքյան, «Ռեքվիեմ», ռեժիսոր Արթուր Սահակյան։ The Beautified Project, Կարմիր Խաչի հետ համատեղ Մենահամեր, նվիրված Ձիայի դեմ պայքարի միջազգային օրվան, ռեժիսոր Արա Գասոյան։ Տարվա լավագույն երաժշտական նախագիծ, Անուշ և Ինգա Արշակյաններ, «Մենք ենք մեր սարերը»։ Բարի երեկո, շնորհակալություն գնահատականի համար, առաջին իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել, չեմ վախենում այս բառերը ասել, իսկապես տաղանդավոր և պրոֆեսիոնալ Ինգան և Անուշին, որոնք ամեն ինչ արեցին, որ այս ծրագիրը, այս նախագիծը դառնա լավագույնը։ Ուզում եմ անպայման շնորհակալություն հայտնել նախագծի լետմոտիվ դարած երգը, «Մենք ենք մեր սարերի» հեղինակներին, Մանե Հակոբյան, Ավետ Բարսեղյան։ Լավագույնս ձևավորող Մարտին Միրզոյանին, գործիքավորող։ Եվ կարծում եմ դեռ ինչ-որ բաներ կուզենան աղջիկներս։